Այսօրերին, ավելի ստույգ մայիսի 15-ից 21-ը Երևանում ընթանում է ԱՊՀ Բալթյան երկրների եւ Վրաստանի, ավելի ճիշտ նախկին խորհրդային 15 հանրապետություններից 12-ի արդեն պետությունների երիտասարդական թատերական երրորդ ֆորումը։ Եվ այս ֆորումի շուրջ ուզում ենք հիմա մի քիչ զրուցել տաղավարի մեր հյուրերի հետ՝ Սոնա Մելոյան, Հայաստանի թատերական գործիչների միության քարտուղար եւ Վլադիմիր Պանկով, Ռուսաստանի Դաշնության ռեժիսուրայի եւ դրամատուրգիայի կենտրոն թատրոնի գեղարվեստական ղեկավար եւ Բարի լույս ենք ասում ու միանգամից Սոնային պիտի խնդրենք նաեւ թարգմանի մեր հյուրին։ Բարի լույս, ողջույն։ Ողջույն։ Բարև ձեզ, ինչպես տեսնեք, Վալոդյան արդեն միայն հայերեն է բարևում երկու օր, հա։ Շարունակությունն էլ հայերեն կարող է, թե դեռևս ողջույնի վրա կանգ առնի։ Մի 3 օր դեռ պետքա դրա համար, բայց մենք ժամանակ ունենք։ Շատ լավ։ Եվ նաև կարևորը ցավը տանեմ ու կսովորեցնենք եւ ջանը, այս երեք բառը։ Ջանը արդեն ռեպերտուար մայո, այո։ Շնորհակալություն։ Հիմա կխնդրեի Սոնա ներկայացնեի մայիսի 15-ից 21-ը ընթացող ֆորումը։ Առաջին անգամը չէ, գիտենք որ, բայց առաջին անգամն է որ Հայաստանն է հյուրընկալում այս հետաքրքիր միջոցառումը, ինչ կտա մեզ, ինչի համար է նախատեսված, ովքեր են մասնակցում, ընդհանուր այսպես նկարագիր է։ Ես իրոք կարծում եմ, որ շատ կարևոր մի ծրագիր է, որը իրականացնում է Մոսկվայի Թատերական Միությունների Կոնֆեդերացիան։ Մեր ֆորումը արդեն 3-րդ անգամ է տեղի ունենում, մինչ այդ Քիշնևում է, հետո Մինսկում, տեղի ունենում 3 տարի մեկ, այդ ժամանակահատվածում շատ լուրջ աշխատանք է կատարվում, թե երկրներում, թե կոնֆեդերացիայի կողմից, որովհետև ինքը շատ մեծածավալ է, դա ոչ միայն ներկայացումներ են, դա մաստեր կլասներ են դրամատուրգների, ռեժիսորների, բեմանկարիչների համար, եւ ամենակարևորը դա հնարավորություն է, որ երիտասարդ ստեղծագործողները իրար ճանաչեն եւ երիտասարդ նկարիչների բոլորը երիտասարդ են, երիտասարդ ասելով ինչի նկատի ունենք, սա ուսանողներ, թե ինչ-որ մի տարիքային, մինչեւ բան ռեժիսորների համար մինչև 35 տարեկան։ Այո, նայ, այսինքն գործող, աշխատող մարդ։ Այո, գործող, հակառակը այստեղ ուսանող չի կարող լինել, դա պիտի լինի պրոֆեսիոնալ, բայց դեռ երիտասարդ։ Եվ սա հրաշալի հնարավորություն է, թե ինչ-որ աչքի ընկնելու համար, եւ ամենակարևորը, ինչպես միշտ ասում է Կոնֆեդերացիայի նախագահ Վալերի Շադրինը, որպեսզի այդ տրադիցիաները իրար ճանաչելու, լավ ինչ-որ համատեղ աշխատելու, այդ մարդկային ջերմությունը, որը տարիներ շարունակ եղել է, որ անպայման պահպանվի եւ այսօրվա սերունդը իրար ճանաչի։ Եվ մեծ դեսանտ է իջել այստեղ Երևանում դրսից մասնագետին մոտոպես այդ մասին, եւ եթե կարելի նաեւ Վլադիմիրին ցնել մի քիչ ուրեմն ներգրավենք։ Այո, ասեմ, որ այս օրերի ընթացքում ոչ բոլորը միասին մենք մոտ 500 հյուր ենք հյուրընկալում, դա թատերախմբերն են բոլոր ԱՊՀ երկրներից, Վրաստանից եւ Բալթիայից, ինչպես դուք ասեցիք, դա տարբեր դասախոսներ են Մոսկվայից հրավիրված, որոնք այնտեղ workshop-ներ են անում, training-ներ են անցկացնում եւ այլն, եւ դա մեր շատ հարգարժան ժյուրին է, դա բնականաբար կոնֆեդերացիայի ամբողջ կազմը, Վալերի Շադրինի նախագահությամբ, որը նաեւ Չեխովյան փառատոնի աշխարհի հիմա եւ ամենահայտնի թատերական փառատոնի նորենն է, եւ մենք ունենք շատ պատվավոր ժյուրի, որում ընդգրկված են երկու ռուսաստանի ժողովրդական արտիստ, Ալեքսանդր Ֆեկլիստովը եւ Իգոր Յասուլովիչը, շատ հայտնի թատերագետ Ելենա Դիակովան, ֆանտաստիկ մի երաժիշտ, որը Ուզբեկիստանն է ներկայացնում եւ որը միշտ աշխատում է Պանկովի հետ, Արտյոմ Կիմը, նաեւ նա շատ լավ պարտվում է ընկերը մեր Գևորգ Դաբաղյանի, շատ մի քանի անգամ շատ կարևոր համերգներ միասին հանդիսացել են, եւ ժյուրիի նախագահը Վլադիմիր Պանկովը, ավելի մանրամասն եմ, նա դերասան է, երաժիշտ, ֆոլկ երաժիշտ, որը այդպես ակունքային երաժշտությամբ զբաղվում եւ ներկայացումները միշտ սինթեզվում է դրամատիկ թատրոնը եւ երաժշտությունը, սաունդ դրամա, այդպես մի բանի ոնց ասեմ, ժանր, դժվար հիմնադիր է, Չայկա եւ Զալատոյ Մասկա մրցանակների, դա դա я понимаю, да. Եվ երևի ինքը բավականին երիտասարդ է, 49 նորեկան։ Եվ հիմա անդրադառնանք մեր հյուրին, Տիկին Մելոյան,
ես գիտեմ, որ նա ծանոթ է հայկական թատրոն արվեստին, որտեվ եւ փառատոնների ժամանակ եւ տարեհորների ժամանակ, այո, շատ լավ ծանոթ է։ Ինչ կարող է, ինչ գնահատականներ կարող է տալ Հայաստանի թատրոնի, հայկական թատրոնին եւ ինչով կարող է այս ֆորումը օգնել մեզ ավելի մեծ ճանապարհներ հարթելու համար։ Володь, в какой мере ты знаком с армянским театром, те спектакли, которые ты видел на предыдущих форумах, и что, по-твоему, этот форум может дать армянскому конкретно молодому театру? Я думаю, форум не только армянскому. Мне кажется, важна молодежь всех стран, да, всех стран бывшего нашего Советского Союза, что эта связь не теряется. Не теряется именно связь человеческая прежде всего. И когда молодежь встречается, и она общается на этом форуме, может завязаться какие-то контакты, которые могут дальше возникнуть. Следующие спектакли. Форум дает мощный толчок, особенно который, ну, спектакль, который жюри присуждает Гран-при, он едет на центральный фестиваль, Чеховский фестиваль, в Москву. Это престижное. Когда я был молодым режиссером, и когда меня вдруг позвали на Чеховский фестиваль, это для меня был большой старт. Конечно. И это большой толчок и большой импульс. Для молодежи это особенно. Володь, поскольку мы договаривались сегментами. Володя, хамар мы вовремя. Հայ երիտասարդ թատերական գործիչների, բայց նաև ամբողջ ԱՊՀ երկրների ջահելների համար սա շատ կարևոր բան է, որովհետև նախ պահպանվում են այն մարդկային հարաբերությունները, որոնք հնարավորություն են տալիս հետո շատ կոպրոդուկցիա ստեղծել, եւ արդեն այդպիսի օրինակներ կան, ասենք, չգիտեմ, Բելարուսները եւ Ղազախներն են արել ներկայացում, եւ այդ անընդհատ ասվում է, որ ռեժիսորը լինի այստեղից, նկարիչը այնտեղից եւ այլն եւ այլն, եւ ի վերջո առաջի ֆորումին ինքը Վալոդյան համարվում է սկսնակ ռեժիսոր եւ այս 10 տարվա ընթացքում, որ այս ծրագիրը գործում է, արդեն դարել է, ինչպես ասեցի, կենթանի դասակ։ Ես ճիշտ եմ չէ՞ հասկանում, որ օրինակ դուք կհիշեք այն ժամանակ, երբ որ մենք գաստրոլներ էինք ունենում, ֆեստիվալներ Սուրենի հետ Շահվերդյան, փաստորեն մի բան ինչ-որ պակաս էր մենում, են գնում էինք մեր ներկայացումը խաղում, մրցանակը ստանում, օրինակ գալիս, ընկերություն էինք անում բոլոր թատերախմբերի հետ, հատկապես Մոլդովա, Վրաստան եւ այլն եւ այլն, որտեղ գինին միացնում էր հիմնականում, բայց մի տեսեք, ստեղծագործական դաշտը կարծես պակաս էր մնում, նայում էր նրանց ներկայացրել, ուզում էի, որ ինչ-որ մի բան նրանց հետ ստեղծ ցել մի նոր բեմադրություն անել, բայց փաստորեն թերի էր մնում այդ կողմը։ Ճիշտ եմ հասկանում, որ ֆորումը այս իմաստով հենց փառատոնից առավել է։ Միանշանակ, որովհետև կոնֆեդերացիան աշխատում է ստեղծել նաև ինչ-որ նյութական բազա, պայմանավորվել տեղերում ինչ-որ նախարարության հետ կամ թատրոնի, եթե հնարավորություններ ունի, որպիսի այդ կոնտակտները ստեղծվեն։ Իդեպ Վալոդյան ասեց, մոռացա ասեմ, որ այս ֆորումի գրանպրի ստացող ներկայացումը գնալու է Մոսկվա եւ ներկայանա Չեխովյան փառատոնին, որ ուղղակի ֆանտաստիկ է։ Յուրաքանչյուր արտիստի ռեժիսոր համար Չեխովյան փառատոնը, ես որ հասկանում եմ, ֆորումը երկու հիմնական մասի կարելի է բաժանել, այսինքն՝ դասընթացներ, հանդիպումներ, վարպետության դասեր, այս տեսակ ծրագրեր եւ նաեւ ներկայացումներ, մրցութային ներկայացումներ, այո։ Մրցութային ներկայացումների մասին կուզեի համառոտ ասեք եւ ներգրավեք իհարկե մեր հյուրին, փորձել ենք թարգմանել եւ շատ քիչ ժամանակ ունենք, եւ նաեւ ինչ ներկայացումներ կան Հայաստանից, ինչ խումբ է մասնակցում այդ մրցույթին, այսպես փորձենք պատկերավելի հասկանալ։ Ինչ պատասխանի առաջի մասին, Володь, вот рабочий, так сказать, график форума, спектакли, какие-то первые впечатления? Ну, мне очень будет сложно говорить о первых впечатлениях, потому что мы жюри, мы должны потом уже выносить какой-то некий вкуп. Если я сейчас скажу, что да, кто-то понятно. Мне ну, понравился, и потом мы всего два спектакля, хотя мы видели уже два спектакля и один спектакль. Я бы сказал, один артист мне очень сильно понравился, и я не буду говорить фамилию пока, сам, потому что я думаю, это очень такой перспективный актер, и виртуозный артист, молодой, но и виртуозный артист. Я пока это будет в тайне, потому что это будет сюрприз все-таки, мне кажется, на форуме, это должен быть все-таки вот именно на форуме сюрприз.
ինչ վերաբերվում է աշխատանքային գրաֆիկին, դա շատ լուրջ, երեք բացվեց ցուցահանդեսը երիտասարդ բեմանկարիչների, վաղը կլինի բանը դրամատուրգների, ալմանախի պրեզենտացիան, Ռիժակովը, Ալեքսեյ Ռիժակովը շատ լուրջ մասնագետ, ռեժիսորների հետ է անցկացնում մաստեր կլասեր, ինչ վերաբերվում է մեր ներկայացումին, դա տիկնիկային թատրոնի Յազդես ներկայացումն է, Եվ ես կասկածներ ունեմ, որ այդ փայլուն դերասանի մասին, որն ասում էր Վալոդյան, որ շատ մեծ տպավորություններ ունի, դա մեր անգեր։ Хочется добавить, понимаете, мы говорим там о форуме, да, ну, когда принимающая страна из Еревана, Акоп, наш замечательный друг, если бы вот этот мощный толчок, мощный навстречу шаг, этого бы ничего не было. Это вот эта связь, эта поддержка друг друга в разные времена, это должно быть. И деп айс форма пити тэгэ ունենալ Բաքվում, նրանք հրաժարվեցին, և Հակոբ Ղազանչյանը ասեց, որ մենք պատրաստ ենք, նույնիսկ ես ծանր ժամանակաշրջանում և ֆինանս չկա, ընդունել ֆորումը, ինչպես հասկանում եք, ֆորմատը մեծ է, և մշակույթի նախարարությունը աջակցեց, և այսօր այսպիսի թատերական մին Երևանյան մեր այս գեղեցիկ լավորին ես վստահ եմ լավ տպավորություններ ունի։ Հա, չէ, ցնցված են ուղակի, մենք մնանք իհարկե Գառնի, Գեղարդ։ Շնորհակալություն, շնորհակալություն ներկայացումների ընթացքին կարող եք եւ ծանոթանալ ծրագրին արդեն Facebook-ի